Ինչ եք կարծում, Ալեն Սիմոնյանին ինչ-որ պաշտոն կառաջարկեն, թե նա սովորական պատգամավոր է լինելու։ Նախագահ է դառնալու էլ, երեկ ասել են։ Լավ, ասիկ։ Ցավը տանեմ, համ ես պաշտոն տվող չեմ, էլի։ Դե Հա, դրանց անունները տալիս եք, ներվայնանում եմ։ Այ ասիկ ջան։ Քաղաքականությունից անցան ցավը տան։ Թող տրամադրեն։ Չգիտեմ, չեմ կարող ասել, ես էստեղ չեմ ապրում։ Դա ուղղակի Բացարձակ հետաքրքիր չէ, թե ում ինչ պաշտոն կտան։ Ես հիմա ձեզ մի բան ասեմ, մնացած դուք ինչ ես թքեմ սաղի վրա, ես դավաճանների վրա, միացրա ասեմ, էլ նույնը կարամ ասեմ, մի նկարի ապեր, մի նկարի։ Պետք չեմ նկարում, Հա, թքեմ սաղի վրա, սաղ դավաճան են, ազգը կործանեցին, կերան թուրքին են տվել։ Ինչ եք ուզում այս ժողովրդից, թողեք ժողովուրդը հանգիստ ապրի։ Ես էլ եմ ասում, ես թքեմ Փաշինյանի վրա էլ, Ալենյանից էլ վերջացրա, սաղ դավաճան են, հներին էին ասում, իրանք հներին անցել են, աղջիկ ջան, գնա։ Շատ բան ասել, կարող է գաս ինձ տանել։ Ճիշտն ասած, տեղյակ չեմ, որ պետքա պաշտոն ստանա, բայց որ ստանա էլ դեմ չենք լինի։ Նենցա որ լավ էլ ղեկավարում է, լավ էլ ամեն ինչը ինքը կարգին։ Հա, համաձայն եմ, թող տան, շատ լավ կլինի։ Շատ։ 101%-ով կստանա որևէ բան։ Իսկ ինչ եք կարծում, որ պաշտոնը կտրվեց ձեզ։ Որևէ երկրում դեսպան։ Շատ լավ։ Ամենախելոք գործն է։ Իսկ ինչ մնում է փոփոխություններին, ասեմ, հետաքրքրությունը ինչի համար է։ Ընդհանրապես աշխարհում ընդունված է։ 5 տարի մեկ հետո բոլորին վերև ներքև են անում, կոմունիստներին սկսած մինչև մեր օրերը։ Այսօր խնդիրը տես լուրջ չկա, էլի։ Երևի պրեզիդենտ տան։ Ես կցանկանայի, որ նաև պաշտոն տրամադրի։ Ես հարգում եմ իրան որպես Իսկ ինչ պաշտոն։ քաղաքապետ։ Այսինքն ինչ պաշտոն։ Ինքը շատ բան արեց քաղաքի համար, համենայն դեպս ես կասեի։ Քաղաքապետ։ Այո, քաղաքապետ։ Ես կուզենայի, որ ինքը մնար քաղաքապետ։ Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյանը, որտեղ ինքը քաղաքի մասին շատ բան է մտածել եւ շատ բաներ արել է, Ազգային ժողովի իրականացրել։ նախագահն է։ Ոյ, կներեք, ես չէ, շփոթվեցի, լավ, կներեք։ Իրեն էլ կուզեմ, որ մնա։ Որտեւ ես համեն դեպքում հարգում եմ, երբ որ նայում ես ազգային ժողովի այդ վիճաբանությունները, համենայն դեպս մեղք են այն ղեկավարները, ովքեր այս ապրում են այս ժողովրդի հետ։ Չգիտեմ, ժողովուրդը ծախված են ուղղակի։ Ամեն մեկը ձգտում է իր եսը, իր կարիքները հոգալու մասին։ Իսկ ընդհանուր այն խեղճ կարիքավորների մասին չեն մտածում։ Ցավալին դա է ուղղակի։